Arեցիր ճիշի։ Arեցի։ Հայրեխեք ջան, խնդրում եմ միկրոֆոնները փակեք, քիչ ջան, միկրոֆոնդ փակիր։ Հիմա ասեք էկրանս տեսնում եք, թե չէ։ Լավ, ապրես։ Հիմա մի փոքր կխոսենք մեր ընկերության բիզնես հնարավորությունների մասին, նոր կանցնենք մեր հանդիպման այսօրվա բուն թեմային։ Եթե հիշում եք, այսօր շնորհավորելու ենք մեր 6-րդ կատալոգի գեղեցկուհիների ձեռքբերումները, շնորհավորելու ենք մեր այն գործընկերուհիներին, ովքեր 6-րդ կատալոգի ընթացքում ունեցել են նոր ձեռքբերումներ, մեծացրել են իրենց թիմային շրջանառությունները եւ բացել են նոր ստատուսներ, այսինքն հաղթահարել են թեկուզ փոքրիկ, բայց բարձունք դեպի ընկերության լավագույն առաջարկներ ու ստատուսներ։ Նկարում տեսնում եք հայտնի կերպարին, Ժդուն, երևի բոլորիդ էլ ծանոթ է։ Շատ ժամանակ Faberlic-ում գրանցված բոլոր խորհրդատուները այս տեսքն ունեն, այսինքն գրանցվում են ընկերությունում եւ իհարկե եթե հարցնեք, բոլորն էլ գիտեն, որ այստեղ հնարավոր է փող աշխատել, բայց իհարկե ինչն ամենացավալին է, բոլորը չի, որ գիտեն, թե ինչպես է դա կարելի անել կամ շատ ժամանակ ունեն շատ աղավաղված պատկերացում դրա մասին, շատ ժամանակ հենց մտածում են, որ իրանք միայն գրանցվելով շատ մեծ ադալժենիա ոնց կլինի հայերեն ադալժենիա են անում, հենց այդպես էլ ասեմ, ընկերությանը, քանի որ մեծ պատիվ է, հա, ընկերության համար, որ իրենք գրանցվել են ու վերջ պիտի ընկերությունը իրանց հաշվին ինչ որ գումարներ փոխանցի ու այդպես երկար տարիներով նստում են, ոչինչ չեն անում, հա, ընդհանրապես սովորական գնումներն են անում, ենթադրենք մինչև 10,000 դրամի, հա, մինիմալ պատվերներ են անում ու սպասում են, որ պիտի ցանցային բիզնեսում ունենան հաջողություններ։ Ու շատ ժամանակ երևի լսած կլինեք, որ մարդիկ բողոքում են, երբ որ հարցնում ես հատկապես ցանցային բիզնեսի իմաստով ինչի ես հասել ընկերությունում, եթե գրանցված է, ասում են դե 5 տարի գրանցված եմ, ոչինչի չեմ հասել։ Այսինքն այդ ֆիքսում են այդ ժամանակահատվածը, հա, որ ենթադրենք 5 տարի է այստեղ են, բայց ոչինչի չեն հասել, բայց չեն ասում, որ այդ 5 տարվա ընթացքում իրենք ոչ մի էական գործողություն չեն արել, հա, չեն փորձել նույնիսկ հասկանալ, թե որն է բիզնեսի իմաստը, հա, ինչ պետք է անել, այսինքն կոնկրետ գործողություններ չեն եղել։ Նույնն է ոնց որ 5-10 տարի դուք գնաք խանութ, հա, խանութից անեք առևտուր, ենթադրենք ձեր կողքի խանութից, ձեր շենքի բակում գտնվող խանութից 10 տարի անում եք առևտուր, մշտական ձեր գնումներն եք անում, բայց դա չի նշանակում, որ 10 տարի էլ 20 տարի էլ 50 տարի էլ միգուցե դուք գնումներ անեք, բայց դա չի նշանակում, որ դուք ինչ որ ժամանակ հետո դառնալու եք այդ խանութի տերը, չէ՞։ Նույն տրամաբանությունն էլ նաև մեր բիզնեսում է գործում, չի նշանակում, եթե դուք ընկերությունից անում եք ձեր սովորական առօրյա գնումները, դուք զբաղվում եք ցանցային մարքեթինգի բիզնեսով։ Դա շատ սխալ է, ուզում եմ, որ դա միանգամից հասկանաք, ու երկրորդ սխալ պատկերացումը, որ մտածում են, որ իրանք եկել են ու իրանք փոխարեն պիտի անեն նաստավնիկները, հա։ Շատ ժամանակ մի քիչ նաստավնիկներից էլ այդ ամեն ինչը գալիս, քանի որ շատերը չգիտեմ ինչն է իրանց դրդում, որպեսզի երևի գրանցում անելու մեծ ցանկությունը, իրանք շատ հեշտ են ներկայացնում ամեն ինչ, ասում են դու մենակ արի, դու գրանցվի, ոչ մի բան մի արա, դու մենակ արի, հա, ձեր պրակտիկայում էլ երևի պատահած կլինեն այդպիսի մարդիկ ու մարդիկ իրոք գալիս են ու իրանք մտածում են, որ էլի իրանք մեծ ադալժենիա են արել, որ եկել են, գրանցվել են, ինչ որ բան են անում, հա, ու մտածում են, որ պիտի հեսա եսիմ ինչ լինի։ Այսինքն պատկերացնում եք, չէ՞, մարդիկ գալիս են չհասկանալով ուր են եկել, ինչ պիտի անեն, իրանց գործողությունները, որպեսզի ճիշտ հասկանաք, թե ինչ հնարավորություններ է տալիս ձեզ ցանցային մարքեթինգի բիզնեսը, ուղղակի պետք է հասկանալ, թե ինչ հզոր ոլորտ է ինքը, հա, ինչ հզոր ոլորտ է, որը ավելի քան արդեն 80 տարի ինքը մեծ հաջողությամբ աշխատում է ու այսօր ամեն ինչ կլինի դա ապրանքի սպառում, կլինի դա ծառայության մատուցում, բոլոր ընկերությունները ձգտում են անել այնպես, որպեսզի իրենց ապրանքը կամ ծառայությունը սպառվի ցանցային մարքեթինգի միջոցով, որովհետև այս տարբերակում, երբ որ կա անհատապես օգտվողի շահագրգռվածությունը, բնականաբար ավելի մեծանում է հնարավորությունը ապրանքաշրջանառության կամ ծառայության մատուցումը ավելի ընդլայնելու։ Մի քիչ խուճուճ ասեցի, բայց ինձ թվում է պատկերացրեցիք, որ ինքը հզոր ոլորտ է, որը զարգանում է ու էլի զարգանալու է ու այնպես է, որ բոլոր ընկերությունները, ես գիտեմ նույնիսկ Ռուսաստանում չեմ հիշի, որ բանկներ, որ անգամ բանկերը սկսել են
ցանցային տարբերակով աշխատել, հա, այսինքն իրենց բերած յուրաքանչյուր հաճախորդի համար իրանք ստանում են որոշակի տոկոսներ կամ գումար։ Հաստատ կա, չգիտեմ որ բանկն է, բայց հաստատ կա, այսինքն նույնիսկ եթե բանկերը ձգտում են այդպես իրանց գործունեությունը իրագործել, դա նշանակում է, որ ապացուցված է արդեն, որ դա ապրանքի կամ ծառայության սպառման լավագույն մոդելն է։ Եվ ինչ հնարավորություն է տալիս մեզ ցանցային ընկերությունը։ Շատ մեծ հնարավորություններ, շատ լավ գումարներ աշխատելու ու առավելությունների մասին մի փոքր ուշ կխոսենք եւ այստեղ ինչից է ուզում խոսել։ Երբ տեսեք, բիզնեսը սկսելու համար իհարկե գոյություն չունի լավագույն ժամանակ, հա, բիզնեսը պետք է սկսել այն պահին, երբ որ դուք գրանցվում եք, հա, երբ որ գրանցվեցիք, առաջինը պետք է հասկանալ բիզնեսի իմաստը, իդեան, հա, ինչպես այդ ամեն ինչը աշխատում, ամեն ինչ ավելի պարզ է, քան պատկերացնում եք, հա, պարզ է, բայց ոչ պարզունակ, հա, կխնդրեմ, որ այդ տարբերությունը դուք ֆիքսեք ձեզ համար, քանի որ մեր գործողությունները պարզ են, ինչա պետք է օգտվել եւ հրավիրել, հա, եթե երկու բառով այսպես ասենք, օգտվել եւ հրավիրել, օգտվում ենք մենք, ստանում ենք զեղչեր, նվերներ, մասնակցում ենք սպառավաճառքների ու լիքը էլի հետաքրքիր ինչ որ հնարավորություններ տնտեսելու, հա, որը բնականաբար յուրաքանչյուր կնոջ համար կարեւոր է, ինձ թվում է բոլորդ էլ մինչեւ եթե Faberlic-ում հայտնվելը գնումներ եք անում, նախընտրում եք անել գնումներ այնտեղից, որտեղից հնարավոր է ստանալ ավելի շատ զեղչեր, հա, որտեղ կան բոնուսներ, կൂട്ടակային ինչ որ բաներ, բայց հաստատ վստահ եմ, որ հատկապես եթե օգտվել եք, արդեն սկսել եք օգտվել, նման առաջարկներ հաստատ դուք ոչ մի խանութում չեք ստանա, այն ինչ որ դուք ստանում եք Faberlic-ում։ Տեսեք, բիզնեսը սկսելու համար արդեն ասացի, որ լավագույն ժամանակ չկա։ Բիզնեսը պետք է սկսել հենց այն պահին, երբ որ դու արդեն հայտնվել ես ընկերությունում։ Եթե իհարկե ունես մեծ նպատակներ, վերը նշված այստեղ տեսնում եք, հա, այն բոլոր պատճառաբանությունները, որոնք հիմնականում մեր նորեկները բերում են։ Հարմար ժամանակ երբեք էլ չի լինելու, պետք է սկսել միանգամից, առանց սպասելու որևէ հարմար առիթի, ամսի 1-ին, երկուշաբթիին, որը որպես կանոն բոլորի մոտ էլ այդպես է, ինչ որ նոր բան եք ուզում սկսել, լավ, սպասի ամսի 1-ից կսկսենք, սպասի երկուշաբթի կսկսենք, կամ չգիտեմ, ամսի 7-ից կսկսենք, ու այսպես շարունակ։ Պետք է սկսել անմիջապես, առանց երկար բարակ մտածելու, որովհետև ժամանակը ոսկի է ու հատկապես մեր գործում։ Ցանցային ընկերությունում սխալ է ակնկալել արագ արդյունք։ Դա ուզում եմ, որ միանգամից հասկանան հատկապես նորեկները։ Ամեն լավ բան բնականաբար, որպեսզի վերջում ունենա արդյունք, ինչ է պահանջում։ Պահանջում է ժամանակ։ Ու սխալ է ակնկալել արագ արդյունք, երբ որ դու հայտնվում ես ընկերությունում ու սպասում ես, որ 2-3 ամիս հետո դուք ունենաս ինչ-որ մեծ եկամուտներ, մեծ ստատուսներ, հա։ Իհարկե հնարավոր է, ոչ մեկ դա չի բացառում, բայց պետք է հասկանալ, որ նման ստատուսի, բարձր ստատուսի, իսկ մեզ մոտ քիչ թե շատ բարձր ստատուս համարվում է արդեն տնօրենի ստատուսը, հա, որը թույլ է տալիս շատ լավ գումար վաստակել Հայաստանի համար եւ ոչ միայն Հայաստանի համար, հնարավոր է հասնել, բայց պետք է կատարվի համապատասխան մասշտաբի աշխատանքներ, հա, պետք չի հավատալ հրաշքների եւ այլն եւ այլն։ Այստեղ ընդհանրապես գործում են, գործողություններ, ձեզ հաջողության տանելու է միայն ձեր գործողությունները։ Այստեղ նկարում տեսնում եք, հա, ինչի եմ հենց այդ նկարները բերել, երեխայի ծնունդ եւ ծառի, հա, աճելու process-ը, նույն երեխան է, չէ, մի օրում չի լինի, դու չես կարող ստիպել, եթե բնական process-ը 9 ամիս է, դու չես կարող ստիպել, որպեսզի երեխան զարգանա 3 ամսվա ընթացքում։ Ուղղակի չես կարող, բնությունն է, 9 ամիս է հարկավոր, որպեսզի երեխան նորմալ ձևավորվի ու լույս աշխարհ գա։ Նույնն էլ ծառին չես կարող ստիպել միանգամից բերք տալ, ծառը պետք է նախ ծլի, չէ, հետո տերևներ տա, հետո ծաղիկներ ու այսպես շարունակ։ Այսինքն ինքը բնական process չէ, բնական process է, որը արհեստականորեն պետք չի արագացնել։ Նույնն էլ մեր բիզնեսն է, հա, մեր բիզնեսում էլ շատ ժամանակ ակնկալում ենք արագ արդյունք, բայց պատրաստ չենք սովորելու, հա, խոսքը նորեկների մասին է, պատրաստ չենք ավել աշխատելու։ Իսկ եթե չկա սովորելու ցանկություն, չկա համապատասխան գործողություններ ու աշխատանք, բնականաբար արդյունքի մասին մտածել, ուղղակի կներեք, բայց ծիծաղելի է։ Իհարկե դու կարող եք աճել մեր ճյուղի հաշվին, հա, կարող եք աճել, ունենալ բալեր, ունենալ ստատուսներ ճյուղի հաշվին, բայց եթե դուք ինքներդ ոչ մի բան չեք անում, ոչ մի գործողություն չեք անում ու չեք միանում այդ ընդհանուր աշխատանքներին, դուք միգուցե վաղ ունենաք շատ մեծ թիմ, հա, թիմ չակերտավոր, հա, ունենաք թիմ, որը կանի ենթադրենք 10,000 բալ, բայց քանի որ դուք ոչ մի բանում մասնակից չեք այդ թիմի աշխատանքին, հա, ոչ մի բան չեք անում, ոչ մի բանով չեք օժանդակում, մեր աշխատանքը թիմային է, այստեղ յուրաքանչյուր մարդ ունի իր
Ողջույն եմ խնդրում։ Մի խոսքով ինչ էի ուզում ասել, որ ինքը բնական process է, որը բնականաբար մտքից թելեկտրվեց, չեմ հիշում վերջին ինչ էի ասում, մի խոսքով բնական process, որը պետք է ուղղակի անցնել, հա, նույնը մեր աշխատանքի չէ, մեր բիզնեսի, հա, չեմ ուզում աշխատանք դա ասել, մեր բիզնեսի լավը նա է, որ մենք ունենք հնարավորություն սովորելու եւ աշխատելու, հա, այսինքն եթե սովորական մասնագիտությունների դեպքում դուք ստիպված եք ժամանակ տրամադրել նախապես ստանալ այդ մասնագիտությունը, հա, օրինակ ես սովորել եմ 4 տարի, ստացել եմ դիպլոմ, մասնագիտացել եմ, նոր անցել եմ, ասենք, պատրաստ եմ եղել դիպլոմից հետո արդեն աշխատելու, ունեցել եմ մասնագիտություն։ Մեր աշխատանքում այդպես չի։ Ալո, երեխեք։ Երեխեք լսում եք ինձ։ Հա, Մանուշ ջան, Ես լսում եմ։ Հա։ Ինչ էի ասում։ Մի խոսքով մեր բիզնեսի լավն այն է, որ մենք կարողանում ենք սովորելն ու աշխատելը համատեղել, հա, այսինքն մենք սովորելու ընթացքում եւ սովորում ենք, փորձում ենք հասկանալ, մտնել այդ բիզնեսի process-ի մեջ, հասկանալ թե ինչը ոնց որտեղից, հա, եւ միաժամանակ նաեւ կարողանում ենք աշխատել ու մեծացնել մեր թիմերը, այսինքն չենք սպասում 2 տարի, 3 տարի, որ անցնենք համապատասխան ուսուցում, նոր սկսենք աշխատել, հա, ու բացի այդ էլ ոչ մի մասնագիտությունում է, ոչ մի, ասենք, համալսարանում էլ քեզ ոչ մի ինչ որ փորձառու ինչ որ մեկը անձնապես չի կծվում, չէ, կոնկրետ մեր բիզնեսում յուրաքանչյուր մարդ ունի իր նաստավնիկը, փորձառու նաստավնիկը, ով այսպես ասեմ, ձեռքից բռնած իրան տոտիկ տանում է, հա, տանում է դեպի իր նպատակ։ Այսինքն ձեր կողքին կա մարդ, որը ամեն պահի ձեզ պատրաստ է օգնելու եւ ինֆորմացիայով եւ համապատասխան գործողություններով, այսինքն ձեզ տրված է շանս, հնարավորություն սովորել, աշխատել եւ ունենալ անձնական կուրատոր, հա, ցանկացած պահի, հա, 24/7 ռեժիմով մեր նաստավնիկներն աշխատում են, ցանկացած պահի դուք կարող եք ցանկացած հարցի պատասխան ընդամենը հաշված րոպեների ընթացքում ստանալ։ Դա շատ թանկ արժի եւ ուզում եմ, որ նորեկները հատկապես շատ թանկ գնահատեն ու հասկանան, որ դա իրոք մեծ հնարավորություն է, մեծ երջանկություն է հայտնվել այնպիսի միջավայրում, որտեղ դու եւ սովորում ես, եւ աշխատում ես, եւ բոլորը ուրախ են քո աճով, հա, ի տարբերություն սովորական աշխատանքների, չէ՞։ Միշտ չի, որ եթե ովքեր աշխատել են կհասկանան ինձ, որ կոլեկտիվում քո աճով, քո ձեռքբերումներով ուրախանում են, իսկ այստեղ այսպես չի, մենք մեր յուրաքանչյուր նորեկի, յուրաքանչյուր գործընկերոջ հաջողության համար ուրախանում ենք, երջանկանում ենք, ասեմ ավելին, եւ պատրաստ ենք ցանկացած պահի հասնել օգնության, եթե մեր օգնության կարիքը ունի։ Այնպես որ սա մի յուրահատուկ ոլորտ է, երեխեք ջան, ուզում եմ, որ նորեկներ ջան, հատկապես որ հասկանաք, ովքեր էստեղ են արդեն հատկապես փորձառու նաստավնիկները գիտակցումով են այդ ամեն ինչին մոտենում ու իրանք շատ բարձր են դա գնահատում, ուզում եմ, որ դա ձեզ փոխանցվի, ու վստահ եմ, որ նաստավնիկներն այդ համապատասխան սերը եւ ոնց ասեմ, փոխանցում են, հա, ձեզ, եւ դուք կարողանում եք ընկալել, որ սա մի հատ յուրահատուկ ոլորտ է։ Իրոք յուրահատուկ ոլորտ է, եթե մի քիչ էլ աշխատեք, ինքներդ ձեզ համար կզգաք։ Ինչից է պետք սկսել մեր բիզնեսում։ Մեր բիզնեսում պետք է սկսել առաջինը երազանքից, հա։ Երազանք, որը կդառնա նպատակ, նպատակն էլ իր հերթին որպեսզի իրագործվի, ինչ պետք է դառնա։ Պետք է դառնա պլան, հա, մշակված պլան եւ գործողությունները համապատասխան պլանով ձեզ կհասցնեն ձեր երազանքին։ Այսինքն այս հերթականությունը կխնդրեմ եւս մեկ անգամ նայեք երազանք, նպատակ, պլան, գործողություն ու կյանքի ցանկացած ոլորտում։ Երազանքը այն ոնց ասեմ, ոսկե բանալին է լինելու, որը ձեզ դրթելու է գործել։ Դուք հենց սկզբում պիտի հասկանաք, ինչու եք այստեղ։ Ինչքան գումար եք ուզում վաստակել։ Եթե դուք այստեղ եք ու դուք չգիտեք, միգուցե դուք անգետ գիտեք մարքեթինգ պլանը, միգուցե դուք անգետ գիտեք ստատուսները, հա, ով ոնց եւ այլն, բայց եթե դուք ձեզ չեք տեսնում դրա մեջ, դուք արդեն ձեր գլխում չեք պատկերացնում ձեր ստատուսը, չեք պատկերացնում թե ինչքան գումար եք ուզում այստեղ վաստակել, պատկերացեցիք, չէ՞, այսինքն դուք այդ համապատասխան պլանը չունեք։ Հա, նպատակ ունեք, բայց նպատակը ոնց որ կիսատ է ձեզ մոտ, հա, այսինքն երազանք ունեք հաջողելու, լավ ապրելու, լավ վաստակելու, նպատակել ունեք վաստակելու, բայց չունեք համապատասխան պլան, ըստ որի ձեր գործողությունը
գործողությունները կտանեն կհասցնեն ձեզ ենթադրենք ձեր տնօրենի աստիճանին, հա, որպեսզի հասնեք տնօրենի աստիճանին, պետք է ունենաք համապատասխան մշակված պլան։ Ես հիմա տնօրեն եմ բերում, միգուցե ձեզանից շատերը վստահ են, որ ավելի մեծ նպատակներ ունեն։ Ու սա այն ոլորտն է, որ դուք կարող եք շատ ռիսկով երազել, հա, ռիսկով դնել նպատակներ, որովհետև ընկերությունը այդ հնարավորությունը տալիս է, մեզ մոտ եկամուտները անսահմանափակ են։ Ու եթե դուք հենց սկզբում չիմանաք թե ինչի համար եք աշխատում, հա, այսինքն հանուն ինչի, հանուն ձեր նպատակի, չէ, եթե դուք չունենաք այդ նպատակը, հանուն որի դուք աշխատելու եք, շարժվելու եք, գործելու եք, ու հստակ չիմանաք, ապա երբեք էլ չեք կարող դրան հասնել։ Այսինքն պատկերացրեցիք, չէ, առանց մեկը մյուսին գտնող կապակցված է։ Այսինքն այն գործողությունները որ դուք կանեք քաոսային գործողությունները ձեզ ոչ մի տեղ էլ չեն տանի, եթե չկա համապատասխան պլան եւ վերջնակետ, որին որ դուք մի խոսքով պատկերացրեցիք, թե ինչ հզոր ոլորտում եք ու այստեղ նկարում ներկայացված են բոլոր երազանքները ու համարձակ երազանքները, որոնք դուք կարող եք դարձնել կոնկրետ նպատակ, ինչն ամենակարևորն է գրավոր տեսքով եւ հասկանալ, թե ինչ գին ունի ձեր նպատակը, հա, եթե ձեր նպատակը ենթադրենք մեքենա գնելն է, դուք պիտի հասկանաք ինչ մեքենա եք ուզում, հա, ինչ արժային մեքենա, որը դուք ուզում եք գնել։ Ես սա օրինակը բերում եմ մեքենայի վրա, բայց կարող է լինել ցանկացած այլ բանի վրա։ Միգուցե դուք ուզում եք ճամփորդել, չգիտեմ, միգուցե ուրիշ ինչ-որ մի բան եք ուզում անել, դուք պիտի հասկանաք, թե ինչ գին ունի ձեր երազանքը, հա, հենց բառի նախադասության ուղիղ իմաստով։ Եթե ձեր ենթադրենք երազած մեքենան արժի $3000, հա, դուք պիտի հասկանաք, թե դուք ինչ եք ուզում, ինչ ստատուսի պետք է հասնեք, որպեսզի իրականացնեք ձեր երազանքը։ Այսինքն հասկացեք ձեր երազանքը, որոշեք նրա գինը, հա, եւ այն համապատասխան գործողություններն արեք, երազանք, պլան, նպատակ, պլան եւ համապատասխան գործողություններ դրան հասնելու։ Դա շատ կարեւոր է, երեխեք ջան, դա այն շարժիչ հիմնական ուժն է, որը ձեզ կտա մոտիվացիա, այսինքն այդ հստակությունը, հա, կտա մոտիվացիա եւ ձեզ կտանի ուղիղ դեպի ձեր նպատակ։ Եվ ուզում եմ մի փոքր խոսենք մեր ընկերությունում եկամուտների մասին, թե ինչ եկամուտներ ենք ստանում մենք մեր ընկերությունում, մեր խմբային ընդհանուր թիմային շրջանառության համար։ Գիտեք, որ այստեղ մենք վարձատրվում ենք մեր ընդհանուր թիմային շրջանառությունից, այսինքն համապատասխան բալերից, հա։ Այդ նախնական գիտելիքները վստահ են, որ բոլորդ էլ ունեք, դրա վրա շատ չկենտրոնանամ, եւ այստեղ դուք տեսնում եք ամենամինիմալ մինչեւ տնօրենի ստատուսը, հա, այդ սանդղակը, որտեղ այստեղ ճիշտ է, մի քիչ թվերը փոփոխված չեն, հենց այսօր այդ մասին էի մտածում, կփոփոխվեն, քանի որ մի քիչ կուրսը փոխվել է, բայց մոտավորապես մի քիչ պլյուս մինուսով նույն գումարն է անում, այսինքն մեզ մոտ եկամուտները սկսվում են, տեսնում եք, որ մինիմալից, հա, 1700 դրամից։ Հիմա կմտածեք ինչ մեծ բան է, չէ։ Իհարկե մեծ բան չի, բայց ուզում եմ որ իմանաք, որ բոլորն էլ սկսում են այս առաջին քայլից, հա, 3%-ից 1600 դրամ թիմային պարգևավճարից։ Եվ կխնդրեմ ուշադրություն դարձնեք, թե այստեղ նախ ներկայացնեմ, հա, միգուցե չգիտեն նորեկները չեն պատկերացնում թե ինչ է, այստեղ դուք տեսնում եք կարգավիճակը, ստատուս ասվածը, որի մասին երևի շատ լսել եք։ Այստեղ տեսնում եք երկրորդ սենյակում անձնական խմբային ծավալը, այսինքն ձեր եւ ձեր ընդհանուր թիմային շրջանառությունը վերածված բալերի, հա, միավորների։ Այստեղ տեսնում եք համապատասխան տոկոսները, որոնք դուք ստանում եք ձեր անձնական խմբային ծավալի շրջանառությունից։ Ենթադրենք խորհրդատուի անձնական խմբային ծավալը կազմում է 100 բալ եւ 100 բալից ստացվող եկամուտը 3% է։ Իհարկե այդ է ասում, որ կմտածեք քիչ է գումարը, բայց պետք է հասկանաք, որ 100 բալը ինքը մեծ աշխատանք էլ չի, հա, ընդամենը երկու հոգի նույնիսկ հանգիստ կարող են ստեղծել 100 բալի շրջանառություն իրանց սովորական անձնական գնումներն անելու միջոցով, այսինքն հասկանում եք, որ աշխատանքը մեծ չի, իսկ այստեղ արդեն կատարված աշխատանքի
մասով է արդեն հաշվարկումներն արվում։ Այնպես որ քանի որ մեծ չի աշխատանքը, բնականաբար եկամուտն էլ այդքան մեծ չի, բայց ինքը ստարտ է, բիզնեսի ստարտ է, որը դուք սկսում եք 0-ից, քանի որ դուք այս բիզնեսի մեջ ոչինչ չեք ներդնելու, իսկ ոչինչ չդնելով, ուղղակի միանգամից պլյուս գալ, այսինքն գումար աշխատել, թեկուզ եւ 1700 դրամ, դա մեծ բան է, ովքեր որ բիզնեսով զբաղվում են, ինձ կհասկանան։ Ցանկացած բիզնեսում եկամուտ ստանալու համար ինչ է պետք։ Պետք է ներդրումներ, չէ՞, գումարային ներդրումներ ու մեծ ներդրումներ։ Իսկ մեր բիզնեսում դա լրիվ 0-ի է հասցված, այնպես որ առանց ներդրումների դուք պլյուսով եք դուրս գալիս, այսինքն ունենում եք եկամուտ։ Եվ կուզենամ ուշադրություն դարձնեք այս ստատուսներին, թե ինչ կտրուկ են աճում եւ տոկոսները եւ նաեւ համապատասխան եկամուտները։ Ձեր բոլորի առաջնային նպատակը պետք է լինի տնօրենի ստատուսը, հա։ Սա այն փոքրիկ այսպես ասեմ ստատուսներն են, որոնք ճիշտ գրագետ աշխատելու դեպքում հնարավոր է շատ արագ հաղթահարել, հատկապես թիմային աշխատանքի ու փորձառու наставնիկի առկայության դեպքում։ Բոլորիդ ֆոկուսը պետք է լինի դեպի տնօրեն, քանի որ տնօրենը կարելի է ասել քիչ թե շատ այն յուղոտ ստատուսն է, որը ձեզ կտա հնարավորություն շոշափելի շատ լավ գումար ստանալու։ Դուք այստեղ տեսնում եք ընդհանուր թիմային շրջանառության համար վճարվող գումարը, ընդ որում 21 օրվա համար։ Մենք մեր պարգևավճարները ստանում ենք ամեն 21 օրը մեկ, այսինքն կատալոգային ժամանակահատվածով, տարվա մեջ ստացվում է 18-ից 19 անգամ, եւ տարվա մեջ ունենք 2 ժամանակահատված 14 օրվա համար ենք վարձատրվում, այսինքն ոչ թե մենք ամսով ենք վարձատրվում, այլ կատալոգային ժամանակահատվածներով։ Սովորական աշխատանքներում 12 անգամ է բնականաբար ամեն ամիս, հա։ Եթե այդպես հաշվենք 12 անգամ են վարձատրվում, մենք 18-ից 19 անգամ ենք վարձատրվում։ Եվ ուշադրություն դարձրեք, որ այս եկամուտները 21 կամ 14 օրվա համար են նախատեսված։ Այսինքն 1 ամսվա համար ինքը ստացվում է ավելին, քան 395, ինքը մոտավորապես, եթե չեմ սխալվում, մոտ համարյա 500-ին է մոտենում։ Կարող եք ինքներդ հաշվել։ Մի խոսքով, սա պետք է լինի ձեր առաջին նպատակը, փոքրիկ նպատակը, տնօրենի ստատուսը 23%-ը, որը ձեզ կտա հնարավորություն լավ քիչ թե շատ յուղոտ լավ գումար աշխատելու, հա։ Տնօրենի ստատուսով իհարկե ոչինչ չի վերջանում, ամեն ինչ սկսում է տնօրենի ստատուսով, այստեղ կա հնարավորություն ավելի մեծացնելու թիմերը, այս դեպքում արդեն թիմերը եւ եկամուտները մեծանում են եւ ստատուսները բնականաբար մեծանում են այն դեպքում, երբ որ դուք ձեր թիմում ստեղծում եք նոր տնօրեններ, այսինքն դուք դառնում եք տնօրեն եւ օգնում եք եւս մեկ հոգու դառնալ տնօրեն։ Այդ դեպքում դուք արդեն ձեր ստատուսը փոխում է, դառնում է ավագ տնօրեն։ Եթե դուք ձեր թիմում կարողանում եք աճեցնել 2 տնօրեն, տեսեք, այստեղ նշված է տնօրենների քանակը առաջին գծում։ Եթե դուք կարողանում եք օգնել 2 հոգու, ընդամենը 2 հոգու հասնել տնօրենի ստատուսի, այսինքն առաջին հերթին դուք եք, չէ՞, սովորում ինչպես դառնալ տնօրեն եւ ձեր փորձը բնականաբար փոխանցում եք ձեր 2 գործընկերներին եւ ստանում եք 2 տնօրեններ, որի համար դուք արդեն ստանում եք նոր ստատուս, արծաթե տնօրենի ստատուս, ունենում եք մեկ անգամյա բոնուս, այստեղ մեկ անգամյա բոնուսներն են, կխնդրեմ նայեք 2000 եվրո կոնկրետ արծաթի համար եւ միջին եկամուտը արծաթե տնօրենի, սա էլի եւս հաշվարկված է 21 օրվա համար, այսինքն 21 օրվա համար եկամուտը արծաթե տնօրենի կկազմի 650,000 դրամ։ Եվ այսպես շարունակ, ոսկյա տնօրենը ունի 3 տնօրեն, եւ այստեղ տեսնում եք եկամուտը էլի մեծանում է, ռուբինե տնօրենը 4000, ունի 4 տնօրեն առաջին գծում, եւ այսպես շարունակ, այս թվում է տեսնում եք եւ ասեմ, որ էլիտար տնօրենով է այստեղ մեզ մոտ վերջանում, բայց էլիտար տնօրենն էլ վերջը չի, մեր հաջողության սանդղակը շատ մեծ է եւ կարծեմ այս վերջին կատալոգում ուշադրություն չեմ դարձել, վերջերս բոլոր կատալոգների վերջում հաջողության աստիճանը տալիս էր, եթե հիմա ձեր գիտակ ունեք կատալոգ, կարող եք բացել, վերջում նայել, հենց ամենավերջին էջի վրա է ներսի կողմից, եթե չեմ սխալվում, ու կտեսնեք, թե ինչքան շատ հնարավորություններ կան, ու ասեմ, որ ընկերության 23 տարվա գործունեության ընթացքում շատ են իհարկե եւ տնօրենները, եւ թանկարժեք տնօրենները, եւ նույնիսկ մինչեւ այսօր այնքան շատ են, այնքան մեծ են հնարավորությունները, որ մինչեւ այն վերին սանդղակ դեռ որ ոչ մեկ չի հասել, բայց կան մարդիկ, ովքեր վստահորեն շարժվում են դեպի այն ամենավերևները։ Այսինքն դա էլ պատկերացեցինք, որ սա հնարավորություն է անսահման եկամուտների, ինչն ամենակարևորն է ընկերության համար կարևոր չի ով եք դուք,
հա, ինչ կրթություն ունեք, ինչ տարիքի եք, որտեղ եք ապրում, չգիտեմ, ու հազար ու մի այլ բաներ, որոնք սովորական աշխատանքի դեպքում գիտեք, որ շատ կարևոր են ու հատկապես աշխատաշուկան շատ է գնահատում երիտասարդներին, եթե 30-ից բարձր եք, ուրեմն վերջ մոռացեք աշխատանքի մասին, քանի որ դուք արդեն գործատուների կարճ խելքով ըստիս արդեն ոչինչ բանի պիտանի չեք, այնինչ պիտի լինել լրիվ հակառակը, չէ, պետք է փորձը ավելի բարձր գնահատվեր ու այդպիսի մարդիկ պիտի ավելի տեղ ունենային, քան նորերը, երիտասարդները, դա իհարկե իմ սուբյեկտիվ կարծիքն է, և ինչպես ասեցի, նպատակը, յուրաքանչյուր նորեկի նպատակը դա տնօրենն է 23%, որին հասնելու համար պետք է մշակվի համապատասխան գործողությունների պլան իր նաստավնիկի հետ և իհարկե շարժվեն առաջ։ Ահա, տեսեք, այստեղ հենց գրել եմ, գրում եք առաջինը ձեր երազանքը, նպատակը և ինչի եք պատրաստ հանուն ձեր նպատակի, պատրաստ եք արդյոք ինչ-որ բաներ զոհել, որովհետև ոչ մի լավ բան էլ առանց զոհողությունների չի լինում, այս դեպքում իհարկե ոչ մեկ չի խոսում ինչ-որ մեծ եսիմինչ զոհողությունների մասին, ընդամենը պետք է կրճատել այն ժամանակը, որը դուք ենթադրենք միգուցե դուք շատ եք սիրում, չգիտեմ, ման գալ, ինչ-որ տեղեր գնալ, արդյոք պատրաստ եք դրանից հրաժարվել, այդ ժամանակը նվիրել ձեր բիզնեսի զարգացմանը, հա։ Կամ չգիտեմ, սիրում եք սերիալ նայել, արդյոք պատրաստ եք հրաժարվել ձեր սերիալից հանուն ձեր նպատակի, այսինքն այն ժամանակը ենթադրենք այն մի ժամը, որ նվիրում եք սերիալին, նվիրեք ձեր բիզնեսին, ասենք սիրում եք միգուցե սուրճ խմել հարևանի հետ, պատրաստ եք դրանից հրաժարվել։ Դրանք բաներ են, հարցեր են, որոնք դուք ձեզ պետք է տաք ու պետք է հասկանաք, արդյոք ձեր նպատակը ձեզ համար այդքան կարևոր է, կարող եք ձեզ ինչ-որ բաներից զրկել։ Եթե պատասխանը այո է, ուրեմն շարժվեք առաջ, իսկ եթե կասկածում եք, ենթադրենք մտածում եք, որ սերիալ նայել եք կամ սուրճ խմելը հարևանիդ ավելի կարևոր են, ուրեմն կարող եք չսկսել։ Միանգամից ասեմ, ժամանակ չկորցնեք ոչ ձեր, ոչ էլ ձեր նաստավնիկի։ Պետք է իհարկե կազմել նաստավնիկի հետ աշխատանքային պլան և անցնել կոնկրետ գործողությունների։ Ու ինչ է հարկավոր անել, հարկավոր է կարողանալ դառնալ ընկերության 100%-անոց գնորդ։ Հա, օգտվում եք, գիտեք, ինչքան հազար ու մի լավ բաներ է ընկերությունը առաջարկում ձեզ, ամեն քայլափոխին զեղչ, ամեն քայլափոխին, չգիտեմ, նվեր, հազար ու մի բան, որ մեր գնումները ուղղակի տոն են դարձնում, հա։ Եթե գիտեք ընկերության տեսականին ինչքան մեծ է։ Եթե մինչև հիմա չգիտեք, ապա մտեք քրքրեք ձեր կաբինետը, կտեսնեք, որ մեր ընկերությունում կա ամեն ինչ։ Ու այն 50 միավորը ամենակիչն է, որ կարելի է անել։ Կոնկրետ ես ոչ մի բան չեմ վաճառում, այսպես ասեմ, ես միայն իմ անձնական գնումներն եմ այս պահին կազմակերպում ընկերությունից ու շատ ժամանակ բնականաբար իրանք գերազանցում են 50 միավորը, որովհետև ես ամեն ինչ այստեղից եմ գնում, այսինքն ես իմ նույնիսկ շորն ու կոշիկը ես չեմ գնում խանութից, ես գնում եմ այստեղից, իմ ընկերությունից, իմ օնլայն խանութից։ Հասկացեք, որ ձեր կաբինետը ձեր օնլայն խանութն է։ Խանութը ձեր օնլայն տիրույթում, եթե նույն խանութը ձեր լիներ երկրի վրա, բնականաբար գնումները կանեք ձեր խանութից, չէ, ոչ թե կգնայք կանեք, ասենք հարևան խանութից կամ սուպերմարկետից կամ չգիտեմ որտեղից։ Այդ գիտակցումով մոտեցեք ձեր կաբինետին, ձեր օնլայն խանութին, դա ձեր օնլայն խանութն է, եթե դուք ուզում եք, որպեսզի այստեղ հաջողեք, դուք պիտի ամեն ինչ անեք, որպեսզի զարգանա ձեր խանութը, հա, առաջին հերթին հենց ձեզանով։ Եթե դուք չլինեք 100%-անոց օգտվող, դուք չիմանաք պրոդուկցիան ոտքից գլուխ, հա, դուք ոնց կարող եք նույնը խորհուրդ տալ ուրիշներին, քանի որ այստեղ բիզնեսի աճի հիմնական տարբերակը ապրանքաշրջանառություն ստեղծելն է, չէ, եթե դուք չեք օգտվում։ Ենթադրենք դուք ձեր, չգիտեմ, չեմ ուզում ասել շորը կոշիկը, որտեվ դա, չգիտեմ, միգուցե եւ ձեր ճաշակով չի, հա, օրինակ շրջան կար, որ մեր շորերը ինչ ճաշակով չեն, ես չէի գնում, բայց այնպես չէ, որ ես խանութից էի գնում, խանութից էլ չէի գնում, ես սպասում էի այնքան համբերատար, մինչեւ մի նոր կոլեկցիա էր հայտնվում, ու ես այստեղից գնում եի, քանի որ ես մտածում եմ ներդրումն անել իմ խանութի զարգացման մեջ, այսինքն շրջանառություն ստեղծել իմ օնլայն խանութում, ոչ թե հարևանի ինչ-որ, չգիտեմ, խանութներում։ Ես այդպես եմ մտածում, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է եւ լավ կլինի, որ դուք էլ այդ գիտակցմամբ մոտենաք, որ պետքա զարգացնել ձեր խանութը, իմանալ շատ լավ պրոդուկտը, լինել 100%-անոց օգտվող, հա։ Օրինակ ես երբ որ դուրս եմ գալիս, բոլորը գիտեն իմ ծանոթները, բարեկամները, որ ես ընկերության 100%-անոց օգտվող եմ։ Ու իրանք միշտ հարցնում են, երբ որ ինչ-որ մի բան են տեսնում, սա էլ է Faberlic-ից, սա էլ է Faberlic-ից, ու շատ են զարմանում, երբ որ ինչ-որ մի բան են գտնում ինձ վրա, որը Faberlic-ից չի։ Շատ են զարմանում, որտեղ իրանք ինձ գիտեն, որ ես կարողա չառնեմ, սպասեմ այնքան, մինչև Faberlic-ում հայտնվի, եթե իհարկե կապալաներում էլ ընկերության
Ես նոր գնեմ Faberlic-ից, այսինքն ես իմ ֆիրմայի ֆանատն եմ, հա, միգուցե որ դա ֆանատիզմի աստիճանի է հասնում, բայց հաստատ դա դրան արժի, որովհետև պրոդուկտը լավն է, ես առնում եմ արտադրողից, այսինքն ինչի ես իմ լավը թողնեմ, գնամ առնեմ վերավաճառողներից, ավելի վատ որակի ապրանք, ինչ ամենավիրավորականն է թուրքական ապրանք, որը մեր ժողովուրդը շատ մեծ հպարտությամբ նույնիսկ այս օրերին գնում առնում ու կրում է, իմ համար էդի չգիտեմ, գլխիս մեջ չի տեղավորում տենց բանը։ Ինչևէ, դա ուրիշ խոսակցության թեմա է, դուք պետք է լինեք ձեր խանութի 100%-անոց օգտվողը։ Երեխեք, այնքան շատ խոսեցի, մոռացա ինչի համար ենք հավաքվել։ Մի քիչ արագացնեմ։ Եվ ինչա պետք է անել, պետք է աշխատել ամեն օր ու ինչն ամենակարևորն է, համակարգված եւ համակարգած աշխատանքը իհարկե ձեզ կտանի դեպի ձեր նպատակներ։ Լավ, սրանք թողնենք այս սլայդերը անցնենք առաջ եւ ինչն ամենակարևորն է մեր բիզնեսի համար, վերցրեք պատասխանատվությունը ձեր վրա հենց առաջին օրվանից։ Սա ձեր բիզնեսն է, ոչ մեկ ձեր փոխարեն ձեր գործը չի անելու։ Իհարկե նաստավնիկներն օգնում են, օժանդակում են, ամեն ինչ անում են, որ ձեզ համար լավ լինի, բայց դուք էլ ձեր բաժին աշխատանքը պետք է կատարեք, հա։ Այսինքն պատասխանատվությունը դուք պետք է վերցնեք։ Օրինակ ձեր նաստավնիկը պարտավոր չի ձեր նորեկի հետ խոսի կամ ձեր նորեկին կաբինետ մտել սովորեցնի կամ հազար ու մի բան։ Դա ձեր պարտավորությունն է, դա ձեր պատասխանատվությունն է, սա ձեր բիզնեսն է։ Այդ գիտակցումով մտածեք, ոչ թե ձեր նաստավնիկի բիզնեսն է, նաստավնիկը ձեզ օգնում է ընդհանրապես այդ ամեն ինչում եւ ոչ թե անում է ձեր փոխարեն։ Երբեք ոչ մեկի ու ոչինչի մի սպասեք։ Հա, զարգացրեք ձեր մեջ լիդերի հատկությունները, դարձեք լիդեր, դարձեք լավագույն լիդեր ձեր թիմի համար եւ լավագույն օրինակ ձեր թիմակիցների համար։ Այնպես որ երեխեք ջան, այսքան է ինչ վերաբերում է մեր բիզնեսում հաջողելուն ու առաջ գնալուն, թե ինչ կարևոր գործողություններ պետք է անել, ինչ հնարավորություններ է մեզ ընկերությունը տալիս եւ իրոք անկել է խոսելով դուք էլ խելոք լսում եք ու մոռացել եք ինչի համար ենք հավաքվել։ Մենք այսօր հավաքվել ենք ինչի համար։ Ով ինձ կասի։ Ու բոլորս երևի անհամբեր սրտատրոպ այս պահին ենք սպասում, շնորհավորելու ենք մեր 6-րդ կատալոգի աստղերին եւ տեսեք այստեղ ես հենց նպատակների մասին երկու փոքրիկ աֆորիզմ եմ հենց տեղադրել, հա։ Որևէ նպատակի հիրավի լուրջ ձգտելը նրան հասնելու հաջողության կեսն է։ Հենց դրա մասին էի խոսում, չէ՞։ Եթե նպատակը իրոք լուրջ է, ու դուք իրոք ամբողջ հոգով, ամբողջ սրտով ձգտում եք հասնել նրան, դա արդեն ձեր հաջողության կեսն է, որովհետև ձեր հաջողությունը պայմանավորում են առաջին հերթին ձեր մտքերը, ձեր ձգտումները եւ ձեր գործողությունները։ Այս երեքի, այսպես ասեմ, միքսը ձեզ կտանի դեպի ուղիղ ձեր հաջողություն։ Եվ հաջորդ աֆորիզմը, որ առանձնացրել եմ էլի նպատակների վերաբերյալ, եթե նպատակ չկա, ոչ մի բան չես անի, եւ եթե նպատակն աննշան է, ոչ մի մեծ բան չես անի։ Ես հենց նոր դրա մասին էի խոսում, հա, որ պետք է այստեղ երազել ու երազել բավականին խոշոր, հա, այսինքն խոշոր բաների մասին, ոչ թե մանր-մունր, ասենք, հա, լավ, աշխատեմ 50,000 դրամ։ Իհարկե հասկանում ենք, որ դա էլ կարող է ինչ-որ մեկի համար մոտիվացիա լինել, բայց հաստատ 50,000 դրամ աշխատելը այն մեծ մոտիվացիան չի, այն մեծ ուժը չի, էներգիան չի, որը դուք կարող եք ստանալ ձեր բիզնեսում հաջողելու համար։ Դե ինչ անցնենք առաջ եւ շնորհավորենք մեր այս կատալոգի հաջողակներին, ովքեր նոր ստատուսներ են գրանցել, քիչ առաջ մենք դրա մասին խոսում էինք։ Նորեկներ ջան, կարող եք այդ սլայդերը կամ սկրին անել, ձեզ մոտ պահել, որովհետեւ դա պետք է անգիր իմանալ, իրոք պետք է անգիր իմանալ ինչքան թիմային շրջանառության համար ինչ եկամուտներ եք ստանում ու աչքերը փակ, մինչև տնօրենը գոնե պետք է աչքերը փակ, մինչև տնօրենի ստատուսին հասնելը դա պետք է իմանաք։ Եվ առաջինը ում ուզում ենք շնորհավորել, մեր Սոնան Էմանուկյան, քաղաք Գյումրիից, Սոնան բացել է լիդերի ստատուսը բավականին լուրջ ստատուս է արդեն մեր բիզնեսում, հա, որը լավագույն ստարտը կարող է լինել շատ արագ դեպի տնօրեն հասնելու։ Այնպես որ առաջին մի քանի, ընդ որում ասեմ են առաջին մի քանի քայլերը ամենադժվարներն են, ու երբ որ կարողանում եք հաղթահարել ու հասնել արդեն լիդերի ստատուսին, դա արդեն ինչ որ բան ասում է ձեր մասին, հա, դա նշանակում է, որ դուք արդեն ձևավորվել եք որպես
լիդեր, հա, եւ կարող եք շատ արագ քայլերով ձեր գործողությունները կրկնապատկելով, եռապատկելով հասնել տնօրենի ստատուսի շատ արագ, բայց իհարկե ճիշտ եւ գրագետ գործողությունների արդյունքում։ Շնորհավորում ենք Սոնային, Սոնա ջան, շնորհավորում եմ Ստրտան, Սոնան վաղուց է մեզ հետ, մեր ակտիվ ռեկրուտորներից է։ Հուսամ Սոնա ջան, որ միանգամից թափ կառնես ու կհասնես տնօրենի ստատուսին, դու հաստատ դա կարող ես, աշխատասիրությունը բոլոր նախադրյալները դրա համար ունես։ Մեր հաջորդ գեղեցկուհին, էլի լիդերի ստատուսում, Անահիտ Նեասադրյան, Անահիտը Արտաշատից է, շատ կիրթ, գրագետ, հաճելի անձնավորություն, ում հետ անձամբ բնականաբար շփվել եմ, քանի որ իմ հարազատ քաղաքում է ապրում եւ շփվել են գրասենյակում։ Անահիտը եւս ունի բոլոր նախադրյալները այստեղ հաջողելու համար, բայց իհարկե պետք է համապատասխան աշխատանք եւ համառություն դրան հասնելու համար։ Անահիտ ջան, մաղթում եմ քեզ հաջողություն եւ վստահ եմ, որ ճիշտ ու գրագետ աշխատանքի դեպքում լավագույն արդյունքները դեռ առջևում են։ Շնորհավորում ենք Անահիտին Ասատրյան։ Հաջորդ մեր գեղեցկուհին Մատինյան Սեդան եւս լիդերի ստատուս է բացել, Սեդան Ստեփանավանից է, երիտասարդ մայրիկ է, ինչպես տեսնում եք, շատ հաճելի անձնավորություն, բավականին հաճախակի շփվել ենք Սեդայի հետ, շատ նպատակասլաց, մի փոքր աշխատասիրություն է երևի պակասում Սեդային, որպեսզի ավելի լավ արդյունքներ գրանցի։ Սեդա ջան, հուսամ, որ այդ բացը կլրացնես, հա, ու շատ արագ լիդերի ստատուսից կհասնես տնօրենին, քանի որ դա այն ամենամինիմալն է, որ մաղթում եմ երեխեք ջան, յուրաքանչյուրիդ, որ հասնեք տնօրենի ստատուսին եւ հիշեք, որ տնօրենի ստատուսից ամեն ինչ սկսվում է, ոչ թե վերջանում է, այլ ամեն ինչ սկսվում է տնօրենի ստատուսից։ Շնորհավորում եմ Սեդա ջան եւ մաղթում եմ քեզ հաջողություն եւ վստահ եմ, որ ճիշտ եւ գրագետ աշխատանքի դեպքում քեզ եւս կշնորհավորենք լավագույն ստատուսներում։ Շնորհավորում եմ Սեդա ջան։ Հաջորդ մեր գեղեցկուհին Մեսալինան Այվազյան եւս լիդերի ստատուս է բացել, էլի քաղաք Ստեփանավանից, կարծեմ բարեկամներ են Սեդայի հետ, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ ուղեք ինձ, Մարինե ջան, եթե այստեղ ես ուղիղ, ես գիտեմ, որ բարեկամներ են, ամեն դեպքում Մեսալինան եւս շատ չեմ շփվել Մեսալինայի հետ, բայց բավականին հաճելի անձնավորություն է եւ վստահ եմ Մեսալինա ջան, որ սա կլինի լավագույն ստարտը, որպեսզի դու հասնես էլի լավագույն արդյունքներին, վստահ եմ, որ լավագույն արդյունքները դեռ առջևում են, շնորհավորում եմ Այվազյան Մեսալինա, քաղաք Ստեփանավան։ Եվ հաջորդ մեր գեղեցկուհին Մնացականյան Ամալյան, ով ասեմ առաջին կատալոգներ ու առաջին կատալոգի համար շատ լավ արդյունք է գրանցել, խորհրդատուի ստատուս է բացել, Ամալյան ապրում է Ռուսաստանի Դաշնությունում, շատ ակտիվ հետաքրքիր աղջիկ է, ով վստահ եմ, որ ճիշտ աշխատանքի դեպքում եւս ունի բոլոր նախադրյալները մեր ընկերությունում հաջողելու համար։ Շնորհավորում ենք Ամալիային եւ մաղթում ենք Ամալիա ջան, որպեսզի հասնես լավագույն արդյունքներին ու վստահ եմ, որ հաջորդ կատալոգին քեզ շնորհավորելու ենք արդեն նոր ստատուսում։ Հաջորդ մեր գեղեցկուհին Արմավիրից Ամալիան է Թումասյան, ով եւս բացել է խորհրդատուի ստատուս։ Ամալիայի հետ էլ ցավոք շատ չեմ շփվել, բայց իր наставնիկի խոսքերով շատ կիրթ, կազմակերպված անձնավորություն, ով բնականաբար կարող է հաջողել ու երեխեք ինչն է ամենալավը, հա, մեր բիզնեսում, որ այստեղ բոլորը կարող են, հա, կարևոր չի ոչ մի ավելորդ ինչ որ բան ունենալ, հա, բոլորդ ունեք հավասար հնարավորություններ այստեղ հաջողելու, կարևոր չի ով եք, որտեղից եք, քանի տարեկան եք, ում բարեկամն եք, հա, ում ընկերուհին եք եւ այլն, այստեղ դա ոչ մեկի համար կարևոր չի, այստեղ կան կոնկրետ խնդիրներ, որը լուծելու դեպքում դուք ուղղակի ստանում եք համապատասխան եկամուտներ։
Շնորհավորում եմ Ամալիա ջան եւ վստահ եմ, որ քեզ եւս շնորհավորելու եմ լավագույն ստատուսներում, ելի եմ ասում կուղեմ այդ սխալը, կշփվենք ավելի շատ հետ այսու եւ վստահ եմ եւս մեկ անգամ ասեմ, որ քեզ եւս շնորհավորելու եմ դեռ լավագույն ստատուսներում։ Շնորհավորում ենք Ամալիային Թումասյան, քաղաք Արմավիրից։ Եվ հաջորդ գեղեցկուհին մեր Գարոյան Նինան նկարում պատկերված իր գեղեցիկ ընտանիքով Նինայի հետ առիթ ունեցել եմ շփվելու, շատ հաճելի, կիրթ, հետաքրքիր անձնավորություն, ում հետ կարելի է խոսել ամեն ինչից։ Ելի եմ ասում, երջանկություն ունեցել եմ շփվելու, շատ հաճելի անձնավորություն, ում ես արդեն չտեսած, արդեն շատ սիրեցի, շատ մարդամոտ, հետաքրքիր, մի խոսքով շատ լավ հետաքրքիր անձնավորություն, ով վստահ եմ եւս մեզ մոտ գրանցելու է լավագույն արդյունքները։ Նինան եւս Արմավիրից է եւ մեզ մոտ բացել է խորհրդատուի ստատուս 3%։ Նինա ջան, սրտան շնորհավորում եմ եւ վստահ եմ, որ քեզ եւս շնորհավորելու եմ դեռևս լավագույն ստատուսներում։ Հաջորդ մեր գեղեցկուհին Արփինեն Բեգլարյան, ով եւս ապրում է Ռուսաստանի Դաշնությունում։ Արփինեն եւս բացել է խորհրդատուի ստատուս, Արփինեի հետ էլ առիթ չեմ ունեցել շփվելու, բայց շատ դրական կարծիք եմ լսել իր նաստավնիկից, հա, ամեն դեպքում ում հետ էլ որ չեմ հասցնում շփվել, երեխեք ջան, իմացեք, որ ես ձեր մասին գիտեմ ավելի շատ բան, քան դուք կարծում եք, քանի որ եթե չի ստացվում շփվել, ես գոնե տնտղում եմ, փորձում եմ հասկանալ, թե ով, ինչով է զբաղվում, ինչ հետաքրքրություններ ունի, ինչ պլաններ ունի ընկերության, այնպես որ իմացեք, որ կարևոր չի մենք շփվել ենք անձնապես, թե չէ, ես ձեր մասին գիտեմ ավելին, քան դուք կարծում եք ու գիտեմ բոլորիդ հատ անուն ազգանուններով ու մնացածով։ Արփինե ջան, քեզ եւս շնորհավորում եմ։ Արփինեն եւս Ռուսաստանի Դաշնությունից է մեզ միացել ու իդեպ էլի իր առաջին կատալոգն է ու առաջին ստատուսն է։ Արփինե ջան, հուսամ, որ մեր այսպես ասեմ, ծանոթությունը, անգամ չենք էլ հասցրել ծանոթանալ, ծանոթությունը եւ շփումը կլինի հետ այսու ավելի սերտ եւ վստահ եմ դա արդեն նաստավնիկի խոսքերը, որ ունես բոլոր նախադրյալները այստեղ հաջողելու ու քեզ եւս շնորհավորելու եմ լավագույն ստատուսներում եւ հաջորդ իմ գեղեցկուհին, իմ Աննան Եփրեմյան, քաղաք Սևանից, ավագ խորհրդատուի ստատուս 6%, ովքեր հիշում են մենք նախորդ կատալոգին մեր գեղեցկուհի Աննային շնորհավորել ենք իր առաջին ստատուսը ու տեսեք մեկ կատալոգի ընթացքում կրկնակի աճ, այսինքն խորհրդատուի ստատուսից Աննաս հասավ ավագ խորհրդատուի։ Մալադեց Աննա ջան, Աննայի հետ էլ չեմ ասի, որ շատ եմ շփվել, բայց հասցրել եմ շփվել ու հասցրել եմ սիրել, անջան գիտեմ այստեղ ես չգիտեմ, մի ուրիշ տիպի հաճելի, հետաքրքիր անձնավորություն, որ իրոք որ խոսում ես, ուզում ես անդադ խոսել ու իրային հաճելի սոխագի ձայնը անդադ լսել, ինքան հաճելի է խոսում, որ ուղղակի չգիտեմ։ Անջան, շատ քեզ սիրում եմ, շնորհավորում եմ ու վստահ եմ, ավելի քան վստահ եմ, որ քեզ շնորհավորել եմ լավագույն ստատուսներում, դա վստահ եմ ասում, քանի որ դու բոլոր նախադրյալները դրա համար ունես, սիրուն ես։ Եվս մեկ անգամ Մանիշյան, երկու խոսք ասեմ։ Հա, անջան, համեցեք, Շնորհակալ առաջին հերթին իմ Քրիստինեից։ Ես իսկապես ինչ կամ իրա շնորհիվ է, իրա սովորացրածի ու իրեն կրկնօրինակելու շնորհիվ է։ Աշխատում եմ ինչքան էլ ժամանակի առումով քիչ է լինում ժամանակս, բայց աշխատում եմ մաքսիմալ։ Քնում եմ օրինակ գիշեր ժամը 2-ին, կարամ այդքան ասենք աշխատեմ ես ու իմ համար հիմա շատ հաճելի է աշխատելը, որովհետև ես ձգտում եմ սկզբնական շրջանում հասնել գոնե 9%-ի ու դրանից հետո արդեն հաստատ ես 9%-ով չեմ բավարարվելու, քայլերս փոքր անցնեմ առաջ։ Իհարկե իմ Քրիստինեն ինձ շատ է օգնում դրանում։ Իհարկե, մալադես Քրիստինեն էլ մենք կադրադառնանք, երեխեք իրոք շատ մեծ երջանկություն է, ամեն հանդիպմանը չեմ հոգնի կրկնել, եթե ունենում եք փորձառու ու սրտացավն ինչ ամենակարևորն է, սրտացավ նաստավնիկ, ով իրոք
ոնց ասեմ, ad dushi, հա, հայերեն համապատասխան բառ չկա, ad dushi հավեսով ձեր հետ հավասար ձեզ հետ աշխատում է ու ուզում է ձեզ հասցնի։ Ու շնորհակալ եղեք ձեր nastavnikներին, որ այդքան սրտացավ են, այդքան մեծ սիրով ու մեծ պատրաստակամությամբ ձեզ օգնում են, կիսվում են իրանց գիտելիքներով, դա եւս շատ թանկ արժ երեխեք ջան, ուղղակի գնահատեք եւ կրկնօրինակ եք ձեր nastavnikներին, որովհետեւ nastavnikները այստեղ վաղուց են, nastavnikները գիտեն ինչպես հաջողության հասնել։ Իսկ ճիշտ կրկնօրինակումը միանշանակ բերում է շատ լավ արդյունքների։ Շատ լավ ասեցիր, որ կրկնօրինակում ես ու մալադեց, որ կրկնօրինակում ես ու բնականաբար նույնը պետքա խրախուսես նաև քո աղջիկներին, որպեսզի իրանք եւս նայեն, ճանաչեն, իմանան Եվ Քրիստինեին, եւ Մարինեին, մեր Մարինեն սիրում է ստվերում լինել, բայց Մարինեն շատ փորձառու, շատ սրտացավ nastavnik է, ով ամեն պահի պատրաստ է յուրաքանչյուրիդ համար լինելու թև ու թիկունք, հա, ամեն հարցում։ Այնպես որ շնորհավորում եմ այդ առիթով ձեզ, որ ունեք այսքան լավ nastavnikներ, չնայած մենք վատ nastavnikներ չունենք, բոլորն էլ լավն են մեր թիմում։ Հաջորդ գեղեցկուհին մեր Լուսինեն Մարտիրոսյան, քաղաք Վանաձորից։ Լուսինե ջան, քեզ եւս շնորհավորում եմ միանգամից Լուսինեն կարծեմ երկրորդ կատալոգն է, չէ՞ մեզ միացել, երկրորդ կատալոգն է ու միանգամից ավագ խորհրդատուի ստատուս 6%, մալադեց։ Լուսինեի հետ էլ առիթ ունեցել ենք շփվելու, շատ երկար զրուցել ենք, շատ հաճելի անձնավորություն է։ Շատ հաճելի ու էլ եմ ասում, բոլոր նախադրյալները Լուս ջան ունես այստեղ հաջողելու համար։ Դա ես եմ քեզ ասում, բաներ կա, որ դու միգուցե քո մեջ դեռ չես բացահայտել, բայց ես դրանք տեսնում եմ։ Այնպես որ շարունակիր նույն տեմպով, շարունակիր նույն ձևով աշխատել ու ինչն ամենակարևորն է սերտ կապի մեջ եղի nastavnikիդ հետ ու կրկնօրինակի nastavnikիդ ու հաստատ հաջողությունը ապահովված է ու վստահ եմ Լուսինե ջան, որ քեզ էլ մոտ ապագայում շատ լավ ստատուսներում ենք շնորհավորելու, շնորհավորում եմ սիրունս, շատ հաճելի է քեզ տեսնել մեր այս շքերթին եւս, շնորհավորում եմ եւս մեկ անգամ։ Հաջորդ մեր գեղեցկուհին Ղազարյան Լիաննան 100 անձնական չի 100-ից ավել էր կարծեմ խորհրդատուի ստատուս 3%, շնորհավորում եմ Լիաննա ջան, սկզբում այստեղ էի, հիմա չգիտեմ այստեղ ես թե չէ, շատ լավ արդյունք է, շնորհավորում եմ ու դեռ անձնապես ծանոթ չենք, հուսամ այդ սխալը կուղղվի, մեր առաջիկա հանդիպումներին դու էլի կմասնակցես ակտիվորեն Skype-երին եւ ավելի մոտիկից կծանոթանանք ու կշփվենք։ Շնորհավորում եմ Լիաննա ջան, լավ ստարտ է եւ մաղթում եմ, որ հասնես լավագույն արդյունքներին եւ վստահ եմ, որ այդ լավագույն արդյունքները դեռ առջևում են, դեռ մենք քեզ լավագույն լավ ստատուսներում շնորհավորելու ենք։ Շնորհավորում եմ Լիաննա ջան ու մաղթում եմ քեզ ամենա լավը։ Երեխեք ջան, կներեք, ես վերադարձա։ Հաջորդ մեր գեղեցկուհին Ալվինան Ստեփանյան, քաղաք Արտաշատից։ Ալվինա ջան, քեզ եմ շնորհավորում։ Ալվինայի հետ մենք միասին ենք աշխատում, այսինքն որպես այդպիսի nastavnik չունի, հա, իր վերևում։ Միասին ենք աշխատում, շատ հավեսով, ջիգարով անձնավորություն, ով ապրում է մեր իմ հարազատ քաղաքում, որի հետ մեծ ուղղակի երջանկություն է աշխատելը, որտեվ հրաշալի մարդ է, հրաշալի գործընկերուհի, ում վստահ եմ, Ալվին ջան, որ դու էլ ունես բոլոր նախադրյալները ու դա մի անգամ չի, որ ես քեզ ասել եմ, այստեղ հաջողելու ու լավագույն արդյունքներին հասնելու համար։ Շնորհավորում եմ եւ հաջորդ կատալոգներում վստահ եմ, որ քեզ ավելի լավ ստատուսներում եմ շնորհավորելու։ Եվ դուք տեսնում եք այստեղ մի ամբողջ աստղաբույլ, այսինքն մարդիկ, ովքեր օր ու գիշեր աշխատում են, հա, ամեն ինչ անում են, անուն առանուն չասեմ, կամ ասեմ, ինչի չասեմ, որ իմ Հերմինեն Գաբրելյան, Մարինեն Խաչատրյան, Քրիստինա Նասատրյան,
Աննան Հարությունյան, Լուսինեն, Ասատրյան, Մելինեն եւ Էմոչկաս։ Իմ գեղեցկուհիները, ովքեր օր ու գիշեր աշխատում են ու ջանք ու եռան չեն խնայում մեր թիմը մեծացնելու, մեր թիմը ավելի լավը, ավելի որակովը դարձնելու։ Շնորհակալ եմ ձեզ եւս աղջիկներ ջան, ուրախ եմ ու հպարտ եմ, որ իմ թիմում եք, որ աշխատում ենք միասին։ Ու վստահ եմ, ավելի քան վստահ եմ, որ դուք այստեղ տեսնում եք մեր առաջիկա մինչև տարվա վերջ մեր տնօրենների աստղաբույլն եք տեսնում այստեղ, հա։ Մնացածինը բնականաբար բոլորն էլ ձգտում են տնօրենի ստատուսի, միգուցե մի փոքր ուշ ձեզ էլ կտեսնենք այս աստղաբույլում, բայց իմ ֆավորիտները տնօրենի մեր տեխնացուները։ Շնորհակալ եմ ձեզ, ձեր ներդրած եռանդի, չգիտեմ, սրտացավության ու ամեն ինչի համար, դա ես շատ բարձր եմ գնահատում, շատ շնորհակալ եմ եւս մեկ անգամ, սիրում եմ բոլորիդ ու ասեմ, որ ինձ համար մեծագույն հպարտություն ու մեծագույն հաճույք է ձեզ հետ աշխատել, երեխեք ջան, սիրում եմ բոլորիդ, լիքը պաչիկներ բոլորիդ։ Ահա, էս էլ ես եմ։ Ինձ չեմ շնորհավորելու, այլ իմ նկարով ձեզ հրավիրելու եմ օֆլայն հանդիպման Երևանում, որը տեղի կունենա նախնական օրը հունիսի 5-ն է, դեռ փոքրիկ ճշտումներ են ճշտումներ դեռևս կատարվում են, վերջնական կիմանաք ամեն ինչ իհարկե ժամանակից շատ ավելի շուտ, բայց նախնական օրը որոշված է հունիսի 5-ին, օֆլայն հանդիպում Երևանում, սիրով հրավիրում եմ բոլորիդ, շատ գործընկերուհիներ ունենք, ում հետ աշխատում ենք, շփվում ենք օնլայն, բայց օֆլայնի հնարավորություն չկա, սա լավագույն հնարավորությունն է տեսնվելու, շփվելու, զգալու իրար, չգիտեմ, ես շատ մեծ սպասումներ ունեմ այդ հանդիպումից ու շատ եմ ուզում, որ բոլորդ էլ գտնեք այդ ժամանակը, շատ երկար ժամանակ չի խլելու ձեզանից, գաք մասնակցեք, այնպես կարվի, որ հատկապես հեռվից եկողների համար լինի շատ հարմար, հա, եւ ժամի իմաստով եւ մնացածով։ Շատ հետաքրքիր է լինելու երեխեք ջան հանդիպումը անցկացնելու ենք կնշենք որտեղ, մանրամասնորեն այս բանը չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց ուզում եմ ուղղակի ձեզ տրամադրել, հա, եւ տեղեկացնել, որ ունենալու ենք հանդիպում, որին ես արդեն մեծ անհամբերությամբ սպասում եմ, շատ հետաքրքիր է լինելու, ասեմ, հենց առաջինը այն, որ մենք առաջին անգամ իրար տեսնելու ենք, մարդիկ կան, ում հետ տարիներով աշխատում ենք, բայց իրար չենք էլ տեսել, ու սա լավագույն առիթն է, սիրով հրավիրում եմ, եկեք դուք, բերեք ձեր նորեկներին, բերեք ձեր թեկնածուներին, սիրով բոլորիդ հրավիրում եմ եւ ուրախ ու երջանիկ կլինեմ ձեզ տեսնել մեր օֆլայն հանդիպման ընթացքում։ Հանդիպումը անցկացնելու ենք մեր ընկերության գլխավոր մենեջերների մասնակցությամբ, հա, կլինեն մեր նաստավնիկները, կլինեն մեր բոլոր գործընկերուհիները, շատ լավ առիթ է շփվելու, տեսնվելու, մի խոսքով հետաքրքիր ու հաճելի ժամանակ անցկացնելու։ Այնպես որ բաց մի թողեք այս հնարավորությունը եւ մանրամասները էլ եմ ասում, առաջիկա օրերին դեռ ճշտումները կարվեն եւ հստակ ինֆորմացիան արդեն ձեզ կտրվի, բայց տրամադրվեք, որ հունիսի 5-ին հանդիպում ենք Երևանում, սիրուններս, սիրով սպասում եմ բոլորին, իսկ ովքեր որ շատ հեռու չեն կարող միանալ, մի տխրեք, մենք ձեզ օնլայն կմիացնենք, դուք էլ կմասնակցեք ու մասնիկը կդառնաք մեր այս բացառիկ հանդիպման։ Թե ինչ երեխեք ջան, այսքանն էին եւ շնորհավորանքները, եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին, ովքեր որ նոր ձեռքբերումներ ունեին մեր բիզնեսում եւ սիրով հրավիրում եմ ձեզ ու ուրախ կլինեմ ձեզ տեսնել մեր օֆլայն հանդիպման ընթացքում։ Շնորհակալ եմ, որ միացաք։ Հաջան։ Հա, իհարկե, համեցի Քրիստիան։ Ուրեմն նախ շնորհակալություն քեզանից, որ մեր կողքին ես ցանկացած պահին, շնորհավորանքների համար։
Իրոք շնորհավորում եմ բոլորի ստատուսները, կապ չունի իմ խմբից են, թե մյուս խմբից են, բոլորին մեծ ստատուսներ եմ ցանկանում, շնորհավորանքներս հատուկ Լուսինեին եւ Աննային, Անա ջան, մենք այստեղ իրոք պետքա թեւութիկունք լինենք, հա, մեր թիմը այնպես է, ասենց ձեռք-ձեռքի տված, պետքա իրար օգնելով, այդպես է ցանցային հենց բիզնեսի իմաստը, որ գնանք առաջ։ Իրոք, ես մեծ հաճույքով եմ անում, ինչ անում եմ, առաջի հերթին իրոք պետքա սիրենք մեր պրոդուկտը, մեր գործը, որպեսզի կարողանանք ցանկացած այն մի նկարը, այն մի վիդեոն, որ մենք տեղադրում ենք chat։ Իրոք սրտանց ես այդ ամեն ինչը այսպես սիրում եմ իմ գործը, ամեն ինչը ես տեղադրում եմ հատուկ աղջիկների համար, որ իրանք տեսնեն, ինֆորմացվեն, շնորհակալություն, որ իմ կողքին եք, Անա ջան, Լուսինե ջան, դե իմ քույրիկը այնտեղ, իմ քույրիկն է, ինձանից վերև, իրոք շնորհավորում եմ բոլորիդ, շնորհակալ եմ վստահության համար, շնորհակալ եմ Անուշակ ջան քեզ։ Ես էլ շնորհակալ եմ ձեզ երեխեք ջան։ Ու մի կարևոր բան ասեմ, հա, գաղտնիք ասեմ, ցանկացած սիրով ու հավեսով արված գործ, երեխեք ջան, ինքը ուղղակի դատապարտված է հաջողության։ Ու ինչն ամենակարևորն է, ինչ անում եք, արեք հավեսով, արեք սիրով, ու այդ էներգիան ձեզ տասնապատիկ, հարյուրապատիկ հետ կգա, հավատացեք։ Ու բացառիկ բան է, չէ, երբ որ ովքեր աշխատել են կհասկանան, էլի այդ համապատասխան այդ կդնեն կշարքի նժարներին ու կհասկանան, թե ինչքան կարևոր է, երբ որ դու աշխատում ես, նախ առաջին հերթին հաճույք ես ստանում այդ աշխատանքից, քեզ լավ ես զգում, աշխատում ես այնպիսի մթնոլորտում, որ չգիտեմ, բարյացակամ, հետաքրքիր, մեկից լավ մարդկանցով է շրջապատված, որը օֆլայն աշխատանքի դեպքում հաստատ շատ դժվար է գտնել։ Վստահ եմ, որ կան այդպիսի տեղեր, բայց շատ քիչ կարելի է մատերի վրա հաշվել, հա։ Ինչ անում եք, արեք սիրով, արեք հավեսով, արեք ջիգարով, հա, ու վստահ եղեք, որ ինքը հարյուրապատիկ ձեզ հետ է գալու։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ, որ ինձ հետ եք, իմ կողքին եք, որ այսքան լավն եք, հա, այսքան ջերմ եք, այսքան նպատակասլաց եք։ Սիրում եմ բոլորիդ, մաղթում եմ լավագույն արդյունքներ, վստահ եմ, որ հաջորդ կատալոգին մենք ունենալու ենք շատ ավելի լավ արդյունքներ, քան նախորդին էին, ու այդպես էլ պիտի լինի, հա, ամեն հաջորդ կատալոգին մենք պետքա փորձենք գերազանցել ինքներս մեզ, թեկուզ մի փոքր, հա, դառնանք ավելի լավը, ավելի առաջ գնանք։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ եւ մաղթում եմ բոլորիս լավագույն ստատուսներ, լավագույն արդյունքներ եւ այսօրվա համար նաեւ հաճելի ու հետաքրքիր երեկո։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, պաչիկներ եւ բարի գիշեր բոլորին։ Շնորհակալություն։ Բարի գիշեր բոլորին, շատ շնորհակալություն։